Պարոն Կարապետյան, ինչու ընտրեցիք Եվրոինտեգրման հանձնաժողովը, քաղաքասարության կողմից կարծիք է հնչում, որ տապալելու նպատակով եք ընտրել այդ հանձնաժողովը։ Նայեք հանձնաժողովի վերջին նիստերի հաճախականությունը եւ կհասկանանք, թե երբ է այդ հանձնաժողովը պարապուրտի մատնված եղել։ Այս վերջի 5 տարվա ընթացքում գրեթե պարապուրտ է եղել հանձնաժողովը, տարին 1-2 անգամ է հանդիպել, եթե հանդիպել է։ Մենք ակտիվացնելու ենք աշխատանքային process-ը, նաև մեր հանրությանն էլ ցույց ենք տալուս, որ իրական դիվերսիֆիկացիա ենք ուզում բերենք։ Ինչա նշանակում իրական դիվերսիֆիկացիա։ Իրապես Եվրոպայի հետ առևտրաշրջանառության աճ, եվրոպական ինստիտուտների տեղայնացում, ակտիվ աշխատացնելու ենք, որ ժողովուրդն էլ տեսնի, որ իրենց ասած են, որ մենք մի կողմի ընդամենը հետ հարաբերությունների լավարկման կողմնակիցն ենք, դա սխալ է։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանը պետք է ունենա մի քանի գործընկեր, որ տնտեսությունը կայուն լինի։ Այդ իսկ պատճառով դուք կտեսնեք, թե ինչ տեմպով ենք մենք աշխատացնելու այդ հանձնաժողովը։ Այո, կա։ Այս պայթրությամբ չէ, ամենահավանականությամբ վաղն է լինելու, վաղը ձեզ կներկայացնեմ։ Ընդհանրապես հանձնաժողովի անդամները ինստիտուցիոնալ աշխատանքի փորձ, իրենց ներկայությունը պետք է օգնի նաև եվրոպական հարթակներում, պետք է օգնի մեզ մեր ազգային հարցերը առաջ քաշելու համար եւ նաև ամենօրյա իրենք մարդիկ, ովքեր պատրաստ են ամենօրյա աշխատանք անեն, այդ հանձնաժողովը ակտիվացնեն վերջապես, այսինքն որ Եվրոպայի հետ նախ դատական համակարգի աշխատանքը լավանա, որ դատական համակարգը տխուր վիճակը չլինի, այլ ինստիտուտների հարցը, առևտրաշրջանառությունը լավանա։ Մենք անունը դնում ենք, որ իբր երկիրը Եվրոպամետ ուղղություն բան, բայց առևտրաշրջանառությունը տասնյակ անգամներ ավելի քիչ է կան ԵԱՏՄ-ի հետ, ինստիտուտներն են, ինչը որ պետք է Եվրոպան ինչ լավ ինստիտուտներ ունի, դա չենք վերցնում։ Մենք վերցնում ենք մենակ անունը, բրենդը, մարքեթինգը, բայց չենք վերցնում այն կարևոր բանը, օրինակ դատական իշխանության ազատությունը, որը Եվրոպան կարող է տալ, քաղաքացիական հասարակության պաշտպանությունը, ձևավորումը։ Այո, ունենք տեխնացու, վաղը։ Պարոն Կարապետյան, դուք ասում եք, որ պետք է դիմեք Ռուսաստան համապատասխան մարմինների ղեկավարներին, որպեսզի սահմանափակումները հայկական արտադրանքի համար վերացնեն։ Ես Ձեր կուսակցությունն է, որովե քայլեր իրականացվել են, գիտենք, որ վերջերս Փաշինյանն էր Պուտինին զանգել իր նախաձեռնությամբ եւ նման զրույց է եղել, դրանից հետո որովե փոփոխություն չկա։ Այս պայն իրավիճակը բավական բարդ է։ 6 ամսվա ընթացքում, ինչպես իմ առաջի ելույթում ես նշեցի, ավելի է բարդանալու։ 6 ամսվա ընթացքում իրավիճակը մենք տեսնում ենք հայտարարություններ կան, որ ավելի պրոբլեմատիկ է լինելու։ Այդ իսկ պատճառով մենք տեսնում ենք, որ պետք է հայ քաղաքական միտքը լուծումներ գտնի այս տնտեսական տուպիկից դուրս գալու համար, որովհետև մենք գնում ենք դեպի մեր առևտրաշրջանառության 65%-ը մի երկրի հետ է կամ միջոցով է, բայց մենք գնում ենք մի ճանապարհով, որ այդ երկրի հետ հարաբերությունները տնտեսական վերանան։ Այն դեպքում, եթե հիշում եք, երբ որ մենք Եվրոպական միության հետ չունենք նորմալ տնտեսական փոխգործակցություն, արտահանում չունենք, Ֆրանսիայի հետ արտահանումը 8 տարվա ընթացքում անկում էր ապրել 10-15%-ով։ Անկում։ Հիմնականում ասում են ընդդիմությունը ուրախանում է, որ Հայաստանը այսպիսի խնդիրների առաջ է կանգնում։ Պատասխանեցիք, քննարկումներ գնում են, դիմել եք արդեն ռուսական կողմին։ Իրավիճակը ներկայացրեցի, որ իրավիճակը բարդ է, դուք կարող եք տեսնել իրավիճակի բարդությունը, ինչ վերաբերում է ավելի ինֆորմացիայի հետ կապված, մենք կարծում ենք, որ հայ քաղաքական միտքը պետք է պատրաստ լինի, ունենանք իրավասությունների դաշտով աշխատենք այդ ուղղությամբ։ Ինչ մակարդակով եք այդ քննարկումը պատրաստվում իրականացնել, ինչ շրջանակների հետ սահմանափակումները վերացնելու հետ կապված։ Զուտ պատգամավորական խմբերի եթե գործադիր Պարլամենտարիզմի հիմնական դրամաբանության մեջ է։ Պարոն Կարապետյան, սահմանադրության նախագծի ընդունվելու համար նաև բացի ԿՊ-ից անհրաժեշտ է ընդդիմության աջակցությունը։ Երեք Արուսյակ Ջուլհակյանը ասում էր, որ կհամոզենք ընդդիմությանը, ուզում եմ հարցնել, դուք կհամոզվեք եւ որ դեպքում կհամոզվեք ով։ Տեսեք, մեր անկախության հռչակագիրը մեր երկրի ծննդականն է։ Առանց մեր երկրի ծննդականի
ասենք ծննդականը հասնենք 35 տարեկան վառենք, մենք խաղաղության ջատագովն ենք, մեր հայտարարությունը եմ դա ասել ենք, բայց նաև համաձայն չենք այն մոտեցմանը, որ պետք է մեր ծննդականը վառենք, Ալիևի բերած համանդրությունը անցկացնենք, Ալիևի առաջարկած բերած ամեն օր այդ մարդիկ հայտարարում են, որ իրենք սպասում են վերջին Բայրամովը ամենանավանականությամբ, թե Հաջիևը մի շաբաթ առաջ հայտարարեց, որ մեծ հնարավորություններ կա, որ համանդրական հանրաքվե լինի իրենց հանրաքվեն է, իրենց բերած, դա մեր երկրի համար, ապագայի համար է սխալ ճանապարհ է, մենք չենք կարող մեր ծննդականը վառենք, մենք չենք կարող ընդունենք մի համանդրություն, որ իրանք են ասում։ Դուք ինչ եք անել ձեր խմբակցությունը։ Աշխատանքային ֆորմատով, երբ որ ժամանակը գա, մենք երկար սեսիաներով մեր հասարակությանը բացատրելու ենք ամեն մեր քայլը, որպեսզի մեր հասարակությունը հասկանա, թե ինչպես ենք մենք տեսնում խաղաղության հասնելու ճանապարհը։ Ես ուզում եմ, որ մեր հասարակությունը իմ այս ուղերձը ուլի ուշադրություն վերցնի։ Մենք աշխատելու ենք խաղաղության կայացման համար, բայց մենք առաջարկելու ենք տարբերակներ, որը չի ստորադասի մեր երկրի եւ մեր ազգի շահը, եւ ստիպված չենք լինի Ալիևի համանդրությունը, Ալիևասի համանդրություն ընդունենք, մենք գանք 1.5 միլիոն մարդով ընդունենք։ Պարոն Կարապետյան, բայց իշխանության ներկայացուցիչները հակադարձում էին նշելով, որ ասում եք Ալիևյան համանդրություն, բայց համանդրության փոփոխության վերաբերյալ շատ ավելի վաղ են խոսել, քան այդ պատերազմից առաջ նաև։ Դա ավելի մտահոգիչ է։ Ինչով է մտահոգիչ։ Որովհետև դրա արդիականացումը, դրա արդիականությունը քաղաքական եղավ պատերազմից հետո։ Պատերազմից առաջ այդ մասին խոսելը մտահոգությունները։ Պարոն Կարապետյան, տեղեկություններ կան, որ ՀՊ-ն մտադիր է այդ համանդրական հանրաքվեն անցկացնելու եւ պարտադրելու, այսպես ասած, համոզելու համար իր աջակիցներին հավաքել ազգային ժողովի դռների մոտ, ինչպես դա արեցին եկեղեցու դեպքում, երբ որ արշավանքներ այսպես իրականացրեցին շրջիկ խմբերով եւ ցույց տան, որ ասեն, հասարակությունը, ժողովուրդը ուզում է, այս մենք ստիպված ենք լսել ժողովրդի ձայնին, ձայն հանգության, ձայն բազմած, ձայն աստծո, մոտարապես այս տեսքով, այս ձևով կարող են ձեր վրա ճնշում գործադրել եւ դուք ստիպված եք Ժամանակին Ուկրաինայում կար մի հատ ժողովրդավարության տարբերակ, ուկրաինական 300 տարի առաջ Սեչան ուներ ժողովրդավարության տարբերակ, հավաքվում էին երկու կողմը, ով բարձր գոռում էր, ընտրվում էր այդ կողմը։ Չեմ կարծում, որ 21-րդ դարում քաղաքական որոշումները պետք է կայացվեն 50 հասարակության բաժանման ժամանակ ժողովրդի կողմից ընտրված ընդդիմության վրա այդպիսի ճնշումով չի լինելու, որովհետև մենք էլ ստացել ենք մանդատը մեր ժողովրդի այն մասից, ովքեր տեսնում են, որ դեմ են Ալիևի բերած համանդրությանը։ Ավելի շատ ձայն ունենք, կարողանան ավելի շատ քաղաքացիների քվեներ ունենալ, քան դուք ստացել եք ընտրություններում, այսինքն ժողովրդի ձայնը ավելի Տեսեք, մենք մեր հասարակությունը մեզ գործողել է այստեղ, մենք ընդհանուր 50+1% ընդդիմադիր հայացներով հասարակության ներկայացուցիչն ենք այստեղ, ընդհանուր ընդդիմադիր հայացներով դեր։ Եվ մենք ասել ենք, որ Ալիևի համանդրությունը այսպես կուզենան անեն, այնպես կուզենան անեն, չունի ապագա։ Մենք տեսնում ենք խաղաղության գնալու տարբերակներ, որը երկարաժամկետ տեսնում ենք կհասնենք դրան, բայց իր ասածով մի հատ մատը բարձրացնեն, մենք համանդրություն փոխենք, այդպես անընդունելի է։ Քրեական գործեր լինեն, այս դեպքում դուք վստահ եք ձեր քրեական գործերը հիմա էլ կա։ Պարոն Կարապետյան, քաղաքացիական պայմանագիր Պարոն Կարապետյան, դուք բացառում եք, որ ձեր թիմից կլինեն պատգամավորներ, որոնք կանցնեն ԿՊԻ կողմ եւ կողմ կքվեարկեն։ Հաստատում եք, որ ուժեղ Հայաստանը կուր է եւ հնարավոր չի լինի Պարոն Կիրակոսյան, այնքան ճնշում, որ մեր թիմակիցներն են անցել, կարծում եմ շատ քիչ ընդդիմադիրներ են անցել վերջի 8 տարվա ընթացքում։ Շատ քիչ ընդդիմադիր ուժեր։ Մենք մինչև գալ այստեղ բոլորը հետ պայմանավորվել ենք։ Եթե մարդ մտավախություն ունի իր անվտանգության կամ իր ազատության համար, սա այդ տեղը չէ,
այստեղ մարդիկ գալիս են հասկանալով, որ կարող են ենթարկվել քաղաքական ռեպրեսիաների, բայց մենք պատրաստ ենք դրան, կրում ենք դրա պատասխանատվությունը պարոն Կիրակոս։ Բանավոր պայմանավորվածություն է եղել պարոն Կարապետյան, թե գրավորել են իրեն։ Գրավորի կարիք չի եղել։ Պարոն Կարապետյան, քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներից մեկը այսօր հերթական անգամ այն արտահայտությունը արեց, որ մշտապես կրկնում են 2021 թվականին իշխանությունը գետնին ընկած էր, ոչ մեկ չվերցրեց, եւ խնդրում եմ օրինակ ասեք ինչու 2021-ին հավակնություններ չունեցավ գալ իշխանության ներողություն եւ վերցնել, որտեղ ավելի հեշտ չէր այդ ժամանակ, որովհետեւ այդ ժամանակ էլ էր իշխող ուժը խոսում կաթողիկոսին փոխելու մասին 2018 թվականից սկսած նոր Հայաստան, նոր Հայրապետ կարգախոսով շարժում կար, ինչու 2021-ին չհավաքնեցիք ավելի հեշտ տարբերակով իշխանության գալ։ Շատ լավ։ Մեր նպատակը ամենասկզբից իշխանության արշավանքը եկեղեցու դեմ կանգնեցնելն էր, եթե հիշում եք։ Այդ իսկ պատճառով մենք process-ի մեջ մտել ենք դրա համար։ Ուղղակի մեր իշխանական գործընկերներին մի հատ հարց կարելի է տալ։ Հիմա մենք նոր ենք մտել քաղաքականություն, թե կայինք քաղաքականության մեջ, որովհետև իրենցից կեսը գալիս ասում են դուք կայիք քաղաքականության մեջ, մեծ մասը գալիս ասում են նոր եք մտել քաղաքականության մեջ։ Մի հատ պայմանավորվեք, մենք էլ իմանանք, որովհետև մեր խմբակցության մեծ մասին նայում ենք, ոչ մի քաղաքական պաշտոն չի ունեցել։ Բոլորը այլ ոլորտներից են եկել։ Բոլորը նոր մարդիկ են։ Անգամ ազգային ժողով գալուց մեծ մասը առաջի անգամ են ազգային ժողով, այսինքն հանրության կողմից գործուղված մարդիկ են, պրոֆեսիոնալ քաղաքական գործիչներ չենք, բայց մենք կարծում ենք, որ հենց այդպիսի մարդիկ են բերում որակական փոփոխություն ազգային ժողովում։